Divine
ca pietre și ca capete ai ferește. Ele din șepotahare, din școlă sexuale, ori din hăvanaie, ori din medicinii, ai cu suciune extrem
Ամենատյան եւ Աստվածային օրը ան քոլորիս մայրը հանդիսացավ եւ հակարեց դիվան օրինակը մեր քոլոր արմայրեն եւ մեր քոլոր այգուներուն երկարանցեն դի քոլոր ներկայացուցիչներուն որոն իր օրինակին հերելու հավատարմությամբ միշտ մեջի իր բարեկոստյան այսօր հետապարտ չհերներ այն դես ինչպես սուրբույս Մարիամը Հրեշտակաբերի ավետիսին ընդարաչ երկալով ըսալ ու սաջիտ համասայն ընդա, աստուզո գանքը կատարդի և այո սավասորանքին, մենք ալ իպրև խնդրանք և ավաճանք, ամեն որ դերմական ահոտը կատասանենք, երբեսենք երիչին գանքո, ու գանքը կտլա, Աջոք այոչը աստուզո մեզության և անոր աստվածության իպրեն հավատարին զարակնում սիրերներ։ Եթե երբեք ամեն որ մենք աստո գանքի հնազանդելու ուղթը կգնկենք, հետևաբար այսօր բարատոնին ընդմեջ են, երբ իր գանքի համասա